ասեղնագործում ենք եւ ոչ միայն, հնարավորինս ժամանակի ընթացքում տիրապետել ենք տարբեր մշակութային ձեռագործ արվեստի հմտությունները։ Ներկա դրությամբ մենք երեխաներին սովորեցնում ենք հայկական ասեղնագործության ավանդական ժառանգությունը։ Ինձ մոտ տպավորություն է, որ ասեղնագործությունը կարծես թե ավելի շատ ավագ սերնդին բնորոշ, այսպես ասենք, հմտություն ասենք, արհեստ ասենք, ինչու է այդպես։ Ժամանակները արդեն փոխվել են։ Դպրոցական երեխաներն էլ հաճույքով գալիս են, ճիշտ ենք սովորացնում մշակույթը, բնականաբար երեխաները սիրով եւ հաճույքով գալիս են։ Այսօր մեր մոտի սաները 5-րդ տարվա մեջ է արդեն։ Մենք ունեցել ենք երեխաների հետ երկու ցուցահանդես։ Առաջի ցուցահանդեսը Մատենադարանում էր, այնտեղ էր խումբը ձևավորվել, իսկ երկրորդ ցուցահանդեսը արդեն Ժողովրդական արվեստի թանգարանում։ Ավագներն էլ սիրով արդեն գալիս են,